Բարև ձեզ։ Ելույթս ճիշտն ասած պետք է անդրադառնայի միայն օրակարգին, բայց այնքան փառահեղ մտքեր լսեցի, մի քանի մասի կփորձեմ բաժանել։ Առաջինը ինչի համար որ եկել է. ժողովուրդ ջան, կա ինչ-որ սենց ստերեոտիպ, որ դուք արևմտյան արժեքներն եք պրոպագանդում, մենք է դիկտատուրան, կոնսերվատիվ, ազգային այդ դժվար վախենալու բաները։ Բայց ախր եթե դուք ներկայացնում եք արևմտյան արժեքները, սենց նիստ վարելը, սենց օրակարգ ունենալը խայտառակություն է։ Պարոն Ավինյան, մենք սկզբում մի քանի անգամ մեր խմբակցության ղեկավարը մի քանի նիստ, նաև պարոն Թորոսյանը անընդհատ առաջարկում էին, որ դուք ամբողջ չզեկուցվողները սարքեք զեկուցվող։ Դուք անընդհատ դա մերժեցիք, առաջարկեցիք, թե բա ժողովուրդ ջան, էդի շատ է, այդքանը չի լինում, աշխատանքը երկարելու է, այդքան ժամ ստե չենք կարող նստենք։ Կոնկրետ նախագծեր ասեք։ Կոնկրետ նախագծեր ենք ասում։ Պարոն Ղալջյանն է ասում է ազատ ընտրություն։ Ազատ ընտրությունը այսինքն այն է, որ խմբակցության անդամները բոլորը գիտեն, որ այդ կազմակերպության տերը իրանց մտերիմն է, ազատ կամքով դեմ են այդ կոռուպցիոն ռիսկերը բացահայտելուն։ Սա ժողովրդավարության, թափանցիկության, բոլոր այդ սիրուն, պուպուշ, դեմոկրատ բառերի, երևույթների եւ գաղափարների ոչնչացում է։ 25 հարց ունեցող օրակարգում ունենալ երկու զեկուցվող ու հետո դժվար սենց աշխատանքների եւ համոզելու արդյունքում ավելացնել եւս մեկը, դա խայտառակություն է։ Ու ասեմ, այսօր մենք բոլորս ականատես եղանք, թե ինչպես են կարող պարզ ստուգել, որովէ նախագիծ իր տակ պարունակում է կոռուպցիոն ռիսկ, թե ոչ։ Դնում ենք քվեարկության, եթե մարդիկ կողմ են, որ դառնա զեկուցվող, ուրեմն իրապես նորմալ նախագիծ է, էլ պետք է չի քննարկել։ Եթե դեմ են, ուրեմն ֆակտ կա, որ այդտեղ կոռուպցիա կա։ Սա օրենքի, ասենք, չգիտեմ, ես ձեզ ոնց ասեմ, ախր դուք պետք է սրա ջատագովները լինեք։ 18 թվին դուք այս գաղափարները ռեկլամ անելով եք եկել իշխանության։ Եթե 18 թվին դուք ասեիք, որ դուք ունենալու եք ավագանու նիստ, որտեղ երկու հարցն է զեկուցվող 25-ից, ձեզ ոչ ոք չէր ընտրելու, դուք այդ նախկինների հետ նույն ափսեով գնալու եք հետ։ Չէր լինելու։ Հիմա անդրադառնամ երկրորդ մասին։ Գոյություն ունեն, սիրելի երևանցիներ, հանձնաժողովներ։ Հանձնաժողովի միտքը եւ գաղափարը կայանում է նրանում, որ հանձնաժողովի նիստի ժամանակ այս նախագծերը քննարկվում են, ու եթե խնդիր կա, եթե հանձնաժողովում ստանում են բացասական գնահատական, այսինքն ձայների մեծամասնությունը բացասական է այս նախագծի վերաբերյալ, այն պետք է այստեղ զեկուցվի եւ ըստ նորմայի եւ սովորույթի պետք է կամ քաղաքապետը հանի տվյալ նախագիծը օրակարգից, կամ սարքեն զեկուցվող, որպեսզի մի հատ բոլորս արդեն միասին այստեղ քննարկենք։ Այս օրակարգում կան բազում նախագծեր, որոնք ստացել են բացասական եզրակացություն։ Բայց կարծես բոլորը դա անտեսեցին, ուղղակի անցան առաջ, հա, դե բացասականը ոչինչ, կարևորը մեծամասնություն ունեն, այդ որ տենց նորով էր, ձերոնցից մեկը նոր ասում էր՝ մի փորձեք խոսել ժողովրդի կողմից վստահություն իշխանություն։ Դուք ժողովրդի կողմից իշխանություն առնվազն Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ չեք ստացել։ Ստացել եք 32 մանդատ, մեծամասնությունը 33-ն է։ Մյուսը,